Դերասանուհի Դիանա Տորեսն այս շրջանում նկարահանվում է Դիանա Գրիգորյանի «Մոխրոտի երազները» հեռուստասերիալում, որտեղ մարմնավորում է Ռոմելային։ Դերասանուհու համար դեբյուտային դարձավ Ինստագրամ սիտքոմը։ Այս համագործակցությունը առաջինը չէ Դիանա Տորեսի և պրոդյուսեր սցենարիստ Դիանա Գրիգորյանի միջև։ Նա նկարահանվել է նաև «Կույր աշխարհ» հեռուստասերիալում, որտեղ նրա կերպարը ևս սիրվեց հայ հեռուստադիտողի կողմից։ Դերասանուհի Դիանա Տորեսի համար այսօր կարևոր օր է, նա նշում է ծննդյան տարեդարձը, նա արդեն հասցրել է շնորհավորանքներ ստանալ ընկերներից, հարազատներից և իհարկե հեռուստասերիալում նկարահանվող դերասաններից։ Դիանան ազգությամբ հայ է, իրական ազգանունը Օրդուխանյան, իսկ Տորես կեղծանունը ստացել է դեռևս մանկության տարիներին, քանի որ սիրում էր ֆուտբոլ խաղալ Իսպանիայի հավաքականի Մոլի երկրպագուեր։ Թերթերեմ լայֆի հետ զրույցում դերասանուհին անկեղծ պատմել է, որ 8 տարեկանում կորցրել է մայրիկին, ավելի ուշ կորցրել հայրիկին։ Զրույցի ընթացքում չենք շրջանցել նաև նրա բաց կերպարները։ Դիանան անկեղծ խոստովանել է, որ իր դերերն իրեն բաժին չէր հասնի, եթե Ինստագրամում բաց կերպարներով աչքի ընկած չլիներ։ Իհարկե խոսքը Ինստագրամի մասին է, այնուհետև Դիանան փոխեց իր ոճը։ Շատերը չգիտեն, բայց Դիանա Տորեսն ավարտել է բժշկական համալսարանի ատամնաբուժական բաժինը։ Ժամանակին նրա հայրը կտրականապես դեմ է եղել, որ դուստրը հայտնվի հեռուստատեսությունում, նա էլ հորաքրոջ հորդորով ընդունվել է բժշկական համալսարան։ Ավարտելուց հետո կարճ ժամանակ աշխատել է մասնագիտությամբ, սակայն շարունակել չի ցանկացել։ Միշտ երազել եմ երգել, բայց ընտանիքս դեմ էր, ես թաքուն եմ իմ նառաջ տարել, առիթից օգտվում էի, որ մերոնք չկան սոցցանցերում, հրապարակում էի լուսանկարներս, միևնույն է, չէին տեսնում, առաջ հորաքույրս դեմ էր այս ամենին, հիմա ուրախացել է, ինձ օգնում է, ֆինանսական առումով էլ հորքուրս է ինձ աջակցում, որովհետև ծախսերս ինքնուրույն հոգալ չեմ կարողանում, ասել էր նա ու հավելել, որ հեռուստասերիալում նկարահանումն էր այն ժամանակ իր աշխատանքի միակ ձևն էին։ Դիանան նշել է նաև, որ թիմի հետ նախագծից դուրս նոր համագործակցություններ են սպասվում, սակայն փակագծերն առայժմ բացել չի ցանկանում։ Անդրադառնալով իր ընտանիքին, Դիանան ասել է, որ մայրիկին կորցրել է, երբ 8 տարեկան էր, հայրիկը մահացել է մոտ 13 տարի առաջ։ Դա աննկարագրելի կորուստ է, միշտ զգացել եմ մայրիկիս կարիքը, բայց իմ ճակատագիրն էլ այսպես է դասավորվել։ Դերասանուհին երկար տարիներ ապրել է հորաքրոջ հետ, նա մի քիչ բարդ բնավորություն ուներ, ավելի կոպիտ է տղամարդկային խիստ բնավորությամբ, իմ հորաքույրն է, իրեն շատ եմ սիրում, բայց կյանքում ոչ ոք ու ոչինչ չի փոխարինի մայրական ջերմությանը, ես հիշում եմ մայրիկիս, նա շատ լավ դաշնամուր էր նվագում, կոնսերվատորիան էր ավարտել, նվագելը շատ լավ եմ հիշում, մայրիկիցս հետո հայրիկիս կորցնելը շատ ծանր է։ Դժվար եմ տարել համակերպել այդ ամենի հետ, որքան էլ բացատրես, ոչ ոք չի հասկանա, թե դա ինչ ծանր կորուստ է, ասել է դերասանուհին։ Ինչպես արդեն նշեցինք, Ինստագրամ սիտքոմում նա իր դերը ստացել է հենց սոցիալական ցանցերում շատ հետևորդներ ունենալու հետևանքով։ Հարցին, թե բաց լուսանկարներ ինչքանով են ազդել իր էջի զարգացման վրա, նա արձագանքել է. Կարծում եմ, դրանք շատ են նպաստել ակտիվությանը, տարիների ընթացքում եմ հավաքել հետևորդներից, բայց բացության ֆակտորը մեծ դեր է խաղացել, որքան բաց նկար էի հրապարակում, այնքան արձագանքն ավելի մեծ էր լինում, գեղեցիկ, բայց փակ լուսանկարներս նույնքան լայք չէին հավաքում։ Դիանան ակտիվ է սոցիալական ցանցերում, հաճախ հրապարակումներ է անում գործընկերների հետ, դիտարկմանը, որ փորձում է գործընկերներին ներգրավելով ավելի ակտիվացնել իր էջը, նա արձագանքում է, իհարկե բավականին մեծ արագությամբ հետևորդներ են ավելանում։ Դիանա Տորեսը բլից հարցերի շարքում բացահայտել է նաև իր առօրյայի նախասիրությունների ու պատկերացումների մասին։ Արթնանալուց հետո առաջինը լվացվում եմ և իմ սիրելի շոկոլադով սուրճ խմում, իմ իդեալական հանգստյան օրը կիրակին է։ Ֆիլմը պետք է դիտել մենակ և կինոթատրոնում։ Վերջին անգամ Google-ում փնտրել եմ Խաչբարի պատասխանը։ Առանց համացանցի իմ կյանքը չեմ պատկերացնում։ Քչերը գիտեն, որ ես բարկանում եմ ու շում շուտ բոլորս ամեն ինչ։ Առաջին աշխատավարձը ամսական 200 000 դրամ էր։ Գաղտնի հոբիս բռնցքամարտն է, ամենաթանկ իրը, որը գնել եմ, օծանելիքն է։ Մարդու մեջ ինձ կարող է գրավել մարդ լինելը։
Վանել չկամությունը, զայրանում եմ, երբ վիրավորում են իմ ինքնասիրությունը, պատիվն ու բարոյականությունը, երբեք գողություն չեմ անի, չեմ ների դավաճանությունը, կներեմ, եթե դիմացինը փոխի վերաբերմունքն ու սխալը չկրկնի, եթե հնարավորություն ունենամ անցյալ գնալու, ոչինչ չեմ փոխի, ինձ շատ են դիտաղեցնում մարդկանց շահամոլությունն ու կեղծավորությունը, երջանիկ լինելու համար պետք է աշխատանքում կայանալ և ունենալ լավ ընտանիք, առաջին անգամ սիրահարվել եմ 20 տարեկանում։ Անպատասխան սեր չեմ ունեցել, դիմացինի սիրուն արժանանալու համար պատրաստ եմ լինել այնպիսին, ինչպիսին դիմացինս ցանկանում է ինձ տեսնել, մինչ ամուսնանալը պետք է կայանալ, կամուսնանամ, երբ իրագործեմ նպատակներս։ Ահա այսպիսին էր սիրված դերասանուհի Դիանա Տորեսը, ով այսօր նշում է ծննդյան տարեդարձը, նշենք, որ նրա կերպարը ևս շատ սիրված է։ Մեր ամբողջ թիմը միանում է բոլոր շնորհավորանքներին ու Դիանա Տորեսին ցանկանում, որ նա հասնի իր այն նպատակներին ու երազանքներին, որ դրել է իր առաջ։